Այսօր արդեն հնարավոր է հայատար էլեկտրոնային փոստ գրանցել եւ այն օգտագործել համացանցում առկա բոլոր օպերացիոն համակարգերում։ Նախատեսվում է ստեղծել մի այնպիսի հարթակ, որտեղ ցանկացած անձը կարողանա գրանցել իր անձնական էլեկտրոնային փոստը։ Հայատար.net-ն այս պահին որոշ օպերացիոն համակարգերում խնդիր ունի, սակայն առաջիկայում այն կշտկվի։ Կետը իսկ սկզբան է որպես միջակետ հասկանում եւ մնացած մեր հայատարում ժամանակ Եվ չի հասկանում որպես կետ։ Այսինքն, երբ որ գրում ենք Windows-ի այդ բանով mail ենք ուզում գրենք հայատ կամ domain-ի անուն են գրում, մենք պետք է ստիպված փոխենք անգլերենի կետը դնենք, հետո նորից փոխենք հայերենի, շարունակենք։ Մնացած համակարգերում դա Android-ը, դա Linux-ը, դա Apple-ը, iOS-ները, Apple-ի, այնտեղ կետը հասկանում են որպես նորմալ կետ հայկական։ Միայն դա խոսքը գնում է Windows-ի մասին։ Իսկ թե ինչու է պետք օպերացիոն համակարգերում գրանցվել հայատար դոմենով, ինտերնետ հանրություն հասարակական գազմագերպության խորհրդի անդամ, տեխնիկական խմբի համակարգող Արամ Վերդյանը պարզաբանում է. Օրինակ դուք ունեք ռադիոկայան, գիտեմ, ճշմարտություն ռադիո FM, եւ դուք հեռարձակում եք միայն հայերենով եւ Հայաստանի տարածքով։ Հիմա եթե դուք եթերում ասեք, այցելեք մեր կայքը ճշմարտություն.hi հայատարը, Բոլորը կիմանան ոնց գրեն, կամ մեյլ ուղարկեք Ղազարող Խաչատրյան ճշմարտություն.hi։ Իսկ եթե դուք չունեք այդ հայատար դոմենը, անձամբ ես չգիտեմ ոնց լատիներեն գրեմ ճշմարտություն բառը։ Պետք է ստիպած թարգմանեմ անգլերենի։ Հայատար բովանդակությամբ գրանցվողների հետաքրքրությունն նորորի մեծանում է։ Ելնելով համաշխարհային ընդհանուր տենդենցներից կարելի է ենթադրել, որ մոտ 1 միլիարդ գրանցորդ կավելանա, որոնք կգրանցվեն իրենց ազգային լեզվով։ Հայաստանում հայատար դոմենով կայքերի թիվը մոտ 1000 է։ Ինտերնետ հանրություն հասարակական գազմագերպության խորհրդի անդամ Քրիստինա Հակոբյանի խոսքով գործակցության շրջանակը մեծ է՝ պետական, ակադեմիական, տեխնիկական մասնագետներից մինչև ուսանողներ։ Այս տարի համացանցը ՀԱԻ հետ խորագրով նախատեսվում է կազմակերպել անիմացիոն մրցույթ, որին կմասնակցեն 10-ից 16 տարեկանները։ Մրցույթին նրանք պետք է ներկայացնեն անիմացիոն տեսահոլովակներ, որոնք կտեղադրվեն համացանցում, իսկ ամենաշատ հավանումներ հավաքած հոլովակները կճանաչվեն հաղթողներ։ Մրցույթի արդյունքները կամփոփվեն հոկտեմբերի 1-ից 10-ը։ Մի քանի անվանակարգ է լինելու, մեկ այդ հավանումների հիման վրա ենք ընտրելու, մյուսը տեխնիկական լուծումների, այսինքն տեխնիկական կատարումն են գնահատելու, և ստեղծարար գաղափարը։ Այսինքն մենք փորձում ենք խթանել տարբեր տարիքային խմբերի մասնակից դառնալու այս ամենի մեջ և ինչու՞ չէ նաև աջակցել մեզ այդ հարցում։ Պետական մարմիններին հայատար դոմենային անուններն ընկերությունը տրամադրում է անվճար հիմունքներով։ Մոտ 50 անվճար դոմենային անուն էլ այս տարի կտրամադրվի կրթության մշակույթի ոլորտում գործող սուբյեկտներին։ Նարինե Հուկասյան, Free News, Ազատ Լուրեր։